Ողջույն բոլորին, դուք գտնվում եք Հայկ Առաջալիքում, ձեզ հետ ես եմ Նարեկը։ Այսօր Նիվիետ կապած լիքը պլաններ ունենք, ասեմ, որ կոմենտներում լիքը մարդկել եք, մի քիչ պեյդոկը բարձրացրու, արդեն բարձրացրել եք, բայց չէինք նկարել, դրա համար վիդեոյում չէր գնացել, բայց արդեն դիմացը բարձրացրած է, բայց այսօր լիաբելի հետաքրքիր բաներ ունենք անելու, նախ ավտոտանելու ենք վաքսելու, մեր լավ ընկերներ Դետրոյդի մոտ, ու մինչև այդ մի հատ մեքենա կպատրաստենք նենց, որ ավելի սիրուն ինքը լինի, որովհետև այն տագի սև հատվածը, որ կա, մի տեսակ խամրած այդ սևը, ինձ դուր չի գալիս, այդ էստեղ մեր մոտ կներկենք, կփչենք, ու հետո ավտոն կլավանանք, կտանենք Դետրոյդ դետալինք, որ տղեկը վաքսեն, ինքը մոտավոր որ պատկերացնեք կերամիկայի էֆեկտ ատալու, կարծես շատ թույն բան է, ավտոն էլ ավելի լավ պսպղալու, ավելի լավ շողալու է։ Դե ձեզ բարի դիտում, կարաք են սկզբից միակվես լայքերը սխմեք ու բաժանորդակերը կալեկին, որ բարձ չթողեք մյուս վիդեոներից, մենք գտնվում ենք մեր Հայ Գարաժ շոփում, ու ասեմ, որ կոնկրետ այսօր հիմա մայիսի 9-ն է, Հայ Գարաժ շոփը դարձավ 1 տարեկան։ Այս ընթացքում երկու բան եք պատմեմ Հայ Գարաժ շոփի հետ կապված։ Խոսքը այս տագի է սև գծի մասին է, մի տեսակ խամրած է գույնը, ոնց տեսնում եք։ Հեսա գնանք ներկա առնենք, փչենք, որ դառնա էլ ավելի սիրուն, էլ ավելի գրավիչ։ Իսկ ով որ այսենց հզոր պատվառնիկի լեդերա ուզում, համեցեք Անաստաս Միկոյան 4/3 Հայ Գարաժ։ Ու այս վերջերս շատ են հարցնում, մեքենան վաճառվում է, թե չէ TikTok-ում տեսել ենք, ծախում եք։ Հա, մեքենան վաճառվում է։ Դեռ այդպես վերջնական обзоրը չի եղել, որ կոնկրետ ասեմ ինչը ոնց, ինչքան, բայց մեքենան վաճառվում է, հա։ Ներկու սկոչը վերցրեցինք, հեսա հետ են գնում բոքս, շուտ մի հատ սկոչով մասկերովքեն կանենք, որ ոչ մի բան ավելի չվնասենք։ Փչենք, թողենք չորանա, մեքենան լվանանք ու գնանք արդեն մնացած գործերով, մնացած հարցերով։ Ու ասեմ, որ այս վիդեոյի մեջ էլի բանա ծրագրվում անել, հələ որ չգիտեմ կհասցնենք թե չէ, դրա մասը չեմ ասում, ինչի մասին է խոսքը, բայց Նիվի հետ կապված է բնականաբար։ Ուզում եմ կհասցնենք, որովհետև ուզում եմ ֆուլ արդեն վերջացնենք Նիվեն, դրանից է կախված, սա կլինի Նիվի վերջի էպիզոդը, թե չէ։ Չնայած ամենավերջում հավանաբար մի հատ էպիզոդ կունենանք, որտեղ ցույց կտանք, թե վերջնական ամենասենց ամենավերջում ինչ ռեզուլտատ են ունեցել Նիվի հետ կապված, ու այդ ժամանակ նոր դուրս կգա վաճառքի վերջնական, ու կիմանանք արժեքը, ինչա վրեն արվել ու առհասարակ ինչ մեքենա է ինքը։ Ու տենց բանը։ Մինչև գնացի խանութ հետ եկա, Ռաֆն արդեն էս մյուս կողմը, այսպես ոնց տեսնում եք, մասկերովքեն արելա, հեսես այս ռեզինն էլ հեսա կհանենք, որ սաղ լավ լինի, այս կողմը փչենք ու անցնենք մյուս կողմը։ Չգիտեմ վիդեոյում երևաց թե չէ, այդ մեծ կաթիլ եղավ դռան վրա, այդ ացետոն հանեցինք ու կակրաս մեկը հեսա գնալու են Դետրոյդ դետալին, դաժե եթե ինչ որ բան նիտու է գնալ, տղեկը ասած կվերացնեին։ Հավեսով անում էի, մենք էլ ենամ այստեղ մեծ մի հատ կաթիլ, գիտես ոնց վախծրեց, արա էս կհելնի, չէ։ Ես ճիշտ ասած չհասցրեցի մյուս կողմը փչեմ, այտենց մի կողմը փչած, դուռը մի քիչ փչացրած, եկա հասա Դետրոյդ դետալին ու հեսա հուսամ տղեկը այդ ամեն ինչը կտզեն, ու սաղ կանգնի տեղը։ Հենջան, պրիվետ, աղբերս։ Պրիվետ, աղբերս։ Ոնց ենք։ Լավ, դու ոնց ես, աղբերս։ Եկա հասա, մի հատ բան փչացրել եմ, արի պտի ցուստեմ, աղբերս։ Մենք կտնվում ենք Դետրոյդ դետալինգ ստուդիոյում, որը կտնվում է Բագրատունյաց 55/10 հասցեում։ Տղեկը էստեղ շատ մեծ սպեկտր ունեն, ինչ ասես տեղ անում են։ Հեսա ընթացքում սաղ ցույց կտամ, բայց հիմա սիրտս մի քիչ տենց լարված է, ցուստեմ հնոյն թե ինչ եմ արել։ Բրատ, այստեղի այս երկու հատ գիծը տենում ես։ Հա, ներ կտա վնասված, աղբերս, սա պետքա պոնշով դուզենք։ Նոր ենք, չէ։ Հա, պտի փրկեք։ Աղբերս չկա, աղբերս, դրա համար էլ աշխատում ենք։ Ես գիտեի, որ ճիշտ տեղ եմ եկել։ Իրականում ուրիշ հարցով եմ համել եկել, բրատ, ու հավանաբար գիտես ինչ եմ ուզում։ Մի հատ ասա այս ավտոյիս վրա ինչ ենք անելու։ Առաջին հերթին, քանի որ ներ կտաս դե վնասված, պետք է սա պոլիշով դզել։ Մի հատ պոլիշով մենք կդզենք, հարթեցնենք սաղ, ստե այս վնասված դետալները անհատ տեղերը սա հարթեցնենք, որովհետև քեզ վաքս ենք անելու, ինքը սպաշոն ֆիրմայի վաքսնա շատ բարձր որակով ու ինքը պետք է իդեալական պավերխնեսի վրա գցել, էլի։ Իսկ այդ վաքսը ինձ ի՞նչ է տալու։ Ինքը քեզ, նայ, ինքը շատ ուժեղ փայլա քո ավտոյին տալու առաջին հերթին, հետո տալու է շատ ուժեղ հիդրոֆոբ էֆեկտ։ Էդի որ ես քեզ ավելի լավ է ոչ թե հիմա բացատրեմ, վերջում դուք մեքենան կտենաս։ Ես շատ վստահ եմ, որ իմ սրտով ալինելու։ Հաստատ հավանելու ես։ Հա, որովհետև եմ, որ շատ վստահ գիտեմ տղեկը ինչ գործ ունեմ, ինչ մակարդակի անում, ինչ որակով են անում, ու ես ոնց միշտ նշում եմ, մենք համագործակցում ենք ու աշխատում ենք այն մարդկանց հետ, ովքեր որ շուկայում լավագույնն են, ինձ որ այստեղը եւս ֆիքսեք, ներքևը իրենց էջը կամ պայման մտեք, տեսեք ինչ գործ են տղեկը անում, մենակ լադայի վրա չեն անում, լիքը հետաքրիր ավելի դուրս մեքենաների վրա են անում։ Ես ինձ դերս կտենակ։ Այդ սա խոսենք դալու հեսա, այդ լադան ինչի եմ ասում, որտեղ այստեղ
ակրիլա, չէ՞։ Իսկ մեքենաները, հա, լակով են լինում այդ արմովը մասում։ Նենց որ ցանկացած հարցով մոտեցեք Բագրատունյաց 55/10 Detroit Detailing Studio։ Ես մի քիչ շտապում եմ ախպերս, հիմա մեքենան ուզում եմ թողեմ ձեզ մոտ, հետո կամ վերցնեմ, դու ինտեսա ուղղակի երբ մոտենամ։ Ախպերս նայի արդեն քանի որ ուշա, 7-ն անցա, մեր վաղացել է գալի, մեկ է։ Հա, մեկ է հանգիս մեր գործանենք, որ Սիրով, ու հաստատի ցանկացած գործի մեջ եթե ինչ-որտեղ մեքենան տանում եք, մի շտապեցրեք, որովհետև հավատացեք ու ոչ որ տանում եք, այդ մարդը ձեզից լավ, ձեզից շատ է ուզում, որ ամեն ինչ լավ ստացվի, իսկ այդտեղ պետքա չվռազել, մանավանդ նման գործի մեջ։ Սիրո ընկերս, ինչքան ասեք, այդքան եք սպասեմ։ Ես այնքան եմ վստահում, որ հաստատ կարամ երկու օրը թողեմ, մենակ ձեր մոտը լինի։ Լավ, ախպերս։ Գնացինք։ Դեր ամարելի անցավ մի վարկյան, իսկ մենք մի հատ ցնց ցելի օրենք սպասա։ Իշտ այն թենոն ասել էր կարած վաղացել եք գազ, բայց ես մի քիչ ուշացել եմ 3:01-ը, կարևորը որ գիտեմ տղեկը բոմբան են ստացել, մենք գտնվում ենք Detroit Detailing Studio-ում, որը գտնվում է Բագրատունյաց 55/10 հասցեում, ասած ուստի մեքենան ու դուք զգացեք ինչ են տղեկը ստացել։ Ջան, պրիվետ։ Պրիվետ, Նարեկ ջան։ Ոնց եք։ Լավ, դու ո՞նց եք։ Ես մի քիչ ուշացել եմ, բայց ինձ թվում է ոչինչ, չէ՞, բրադես։ Մենք 24 ժամ աշխատում ենք, դա չկա բաբշե։ Ես հիմա ասենց նայում եմ, ճիշտ է, արդեն մինչև տենց այդ կադրերը դուք տեսաք, ես այդ հասկում ֆրացիան նայել եմ, շատ թույնա ստացվե, բայց խնդրում եմ մի հատ համ ժողովրդին, համ ինձ մի հատ երկու բառով բացատրի մաքսիմալ մատչելի, որ հասկանանք ինչ է կարը։ Այս ավտոյի հետ կապված ինչ աշխատանք ընդհանրապես կատարվել, ինչ նյութեր եք օգտագործել ու առասարակ էլ ինչ եք անում։ Նարջան, դե ոնց որ խոստացել ենք, որ մեքենային արել ենք Fashion ֆիրմայի վաքսը 3-ից 6 ամիս, ինքը մնում է, էլի, ասենք մոյկեքից մանից չի մաքրվում, բայց մինչև այդ վաքսը քո Eskom-ներ, չէ՞, դրան վրա։ Ես էս դրան վասին խոսում էի, ասում էի, որ ես փորձել եմ ներկել, ստա վիդեո ավելի նոր է, այդ կադրը կտեսնեք ոնց է այդպես ներք կաթում այդեղ, հետո փորձել էի մաքրեի, լիքը բան կա, այս միշտ ասում են, որ մեզ թվում է թե ոչ մի տենց բարդ բան չկա, հեսա մենք կդզենք, բայց ավելովա դիմեք մասնագետի, տղեկ հենց այդ գործի ու ոչ միայն այդ գործի մասնագետն են, հենց որ լիքը բան չկա, որ ինքդ փորձում ես դզես, ավելի վատ ես անում, իմ օրինակը ձեզ օրինակ, բայց նայեք ոնց են տղեկը սա դզել։ Դրանը դվրայի հետքերն ենք վերացել, որովհետև ես ոնց որ նշեցի, վաքսը պետք է հարթ մակերեսի վրա անես, որ ճիշտ ձևով անես, երկար մնա էլի, ոչ թե ասենք դրա հետևանքով կարա որ հարչելի մակերեսը գիդրաֆովը վատ աշխատի ու արդեն ինքը այդ էֆեկտը չի տալու, որը որ պետքա տալել, դրա համար առաջ երրորդին կուզովի վրայի այդ բոլոր խնդիրները վերացրեցինք, մակերեսը հարթացրեցինք, նոր վաքսին անցանք։ Նշեմ նաև, որ քո հայլիներն ենք բրոնապատը, ինքը բրոն պլյոնկա է, էլի, պոլիուրիտանովի, հա, ինքը շատ ուժեղ փայլ է տալիս, ինքը պաշտպանություն է տալիս քարերից, դաժե որ ասենք չգիտեմ քսես ինչ-որ միտեղ բլոնկեն փակում ես քո հայլին ոչինչ չի լինում, էլի։ Այսքան ցելի ավտոնա, չէ՞, կարաս ասենք անես։ Կարաս սաղ ավտոնանես, կարաս ինչ-որ կոնկրետ դետալներ անես, դա վերաբերում է ոչ թե կուզովին մենակ ավտոյի, կարաս սալոնի ինչ-որ դետալներ անես, հիմնականում։ Սա դու կանում ես, չէ՞։ Ամեն ինչ անում ենք, հիմնականում խոսքը վերաբերում է սալոնի գլյանսվի դետալներին կամ ինչ-որ էկրաններ, հիմնական դրանք են, էլի։ Բանջված, մեկ է այն սալոնի մեջ մանրամուններ ու ամերիկա հետքեր կա քո զիդելնիկների վրա, կաթիլի հետքերը, հավանաբար կաթիլի հետքեր, հա, ու մեկ է դրանք էին մարտի ինչ են որ գոպիտ ասած աչքներս ինչ տեսելա արել ենք, էլի, սնավարի են որ ասացի, հա, մեր ավտոյին ոչ կանենք այդ ձևով, էլի, բայց իմ կարծիքով որ սաղի ավտոներին էլ ցանկացած խնդիր որ լինի, ամեն ինչը կարականեք, չէ՞, իհարկե, իհարկե, մենք մենակ այն ծառայությունը որ նշեցի դրանով չենք զբաղվում, մեր մոտ սովորական ավտոլվացումից սկսած մինչև, չգիտեմ, պլյոնկաների հետ կապված ամեն ինչ անում ենք, էլի, դա, չգիտեմ, ավտոյի հասարակ ավտոլվացումը, ավտոյի քիմ մաքրումը, պոլիշը, պալիրովկան, կերամիկաներ, վաքսեր, բրոն պլյոնկա, տանիրովկա, վինիլ, այսինքն գույն փոխես եւ այլն եւ այլն, ամեն ինչ անում ենք մեր մոտ, այն որ կոպիտ ասած վերում ես ավտո։ Պոլնի կոմպլեքսը։ Միտեղ ամեն ինչ, հա, լինում է։ Եթե չեմ սխալվում, հենց այդ չավելացրեց, բայց շատ շուտով նաեւ բացվելու է Մալյարնին, չէ՞, իր սուշիլկո։ Այնտեղ որ ես տարել եմ մեքենան փչելու սուշիլկա, որ քիչի նախորդ վիդեոներից մենք էջ միածին էինք գնացել հասը։ Այստեղ հիմա Բագրատունյաց 55/10 հասցեմ, նաև բացվելու է սուշիլկա իր Մալյարնիով, որտեղ որ բոմբ մաֆ ավտոն սպասարկելու են, այն որ խփած ավտոն վերես։ Կարծոսած Ամերիկայից ավտոն կարան վերեն ստեղի չցնեն, հա։ Ամեն ինչ միտեղում։ Իսկ ժամանակ հետո կան վերցնեն։
Մի հատ էլ բան կա, որ այսա շուտով պետք է բացվի, եթե դու ասա։ Խոսքը խանութի մասին է, մենք ունենալու ենք խանութ ավտոխիմիաների հետ կապված, մոտ 20 տեսակի բրենդեր առնելու, մեծամասն ներկայացուցիչը Հայաստան, հենց մենք ենք լինելու, հենց մեր կողմն էլ վելո խանութը, ինչպես նաև լինելու օնլայն խանութ, ունենալու ենք մեր հարթակը, որտեղ կարան, չգիտեմ, Wildberries-ը ոնց է մտնում, ես գերում ես այս ինչ բանը, կոմոդ վերում է։ Դե արդեն դրան է հարմար այդ ամենը։ Այդ սա հարմարությունները սարքում ենք մոտ մի քանի օրվա ընթացքում ամեն ինչը պատրաստ արվելու բոլոր հարմարություններով, որ ինչ ձեզ պետք եղավ, կարանակ ձեր բերեք ամենահեշտ, ամենամաճելի ձևերով։ Ես չեմ եկ հասկացում, կարծած եմ, որ կա է, որ ասում են, կարա եռնակ մի հատ տեղ են, բոքսեր են, սա կոմպլեքս լինի, տղեք էս այդ տեղերից մեկն է, մենակ տղեք չէ, ժողովուրդ ջան, էս այդ տեղերից մեկն է Հայաստանում ու ամենա իմ տեսածներից ամենավորակյալ, ամենահավեսով, կարծած ես միշտ նշում եմ, ձեզ մերսի աղբերաս, ես միշտ դա նշում եմ, մենք համագործակցում ու աշխատում ենք այն ֆիրմաների, այն մարդկանց հետ, ովքեր որ բացի շուկայում լինելով առաջատարը, նաև լավ մարդիկ են ու հենց նաև ավելացան այդ ցուցակին, բրատ ջան, շատ շնորհակալ եմ ձեզ, բայց այս ավտոից բացի ես գիտեմ, որ հիմա ոնց է լինի կողքի բոքսերը մելի հետաքրքիր մեքենաներ լինելու, կարանք մի բան նայենք։ Խնդիր չկա, կարանք քայլենք, ցույց տան որ մեքենայի վրա ինչ են կարելի կամ ինչ են անում, եթե հետաքրքիր է ձեզ։ Գնացինք, ոչ չէ։ Հիմա մենք գտնվում ենք ավտոլվացման կետում, ճիշտ եմ հասկանում։ Հա։ Այս ավտոն ստեղ եկել է, որպեսզի իրա վրա ինչ պետք է արվի։ Այս ավտոն արդեն նախապատրաստությունները առած է, որովհետև պետք է ամբողջ մեքենան ամփայլ սատին թաղանք քաշենք, ինքնին պաշտպանի չառնել, համ դառնալու ամփայլ շատ զիվ էֆեկտ այլ ստանալու, մոտ 4 օրից պատրաստ առնելու։ Անպայման կմտնեք տղեկի Instagram-ի էջ, անտեղ հաստատ տեղադրված լինելու, այո, տեղադրելու են, կմտեք նայեք շատ զիվ էֆեկտ ենք ստանում։ Ումենակ է չարասակ լիքը բանը տղեկի էջում կտեսնեք, ու մենք խնդալու բանը ասեմ, ես որ ավտոն վերում եի, ասենք ասեմ, հեսա վերում ավտոն, ասում հա դե բեր, ասեմ, ինքը մոյկեն ազատա, որ ավտոն լվանք, ասում լվացած եմ վերում, տղեկի մոտ ցենց է, ասում հա էական չի լվացել, էս 10 րոպե առաջ էս լվացել, մեքենան միինչև ինչ որ իր վրա գործ անել է, անպայման մի հատ դետալնի սա իդեալական լվացվում է, ու հենց կողքի բոքսն է, ասես դուս է գալիս մտնում անտեղ, որ հանկարծ դաժե մի հատ փոշուկ ատի, ցեմ սկետիկ վրան չավելանա, ճիշտ եմ շահ ասում սա։ Ճիշտ ես ասում, որովհետև շատ են էլի տենց բերում են ինչ որ բան են ցույց տալի, բայց հետո լվում ես թազա էլ ինչ որ դեֆեկտներ ես էլի տեսնում մեքենայի վրա, դրա համար մինչև չենք լվում, չենք նայում մեքենան, չենք ընդունում գործի, էլի։ Դա էլի շատ կարևոր նյուանս էլի իրականում։ Ամեն դեպքում լվացած բերեք, ցեխոտ չբերեք։ Բայց իմացեք, որ այդպես խնամք։ Հա, իմացեք, որ այդպես խնամք։ Էս ինչ հրաշքալը, ասած ինչ ավտո ու ինչ է իրականը։ Ոս մուլիտա, ինքը ծիրվնի է, էլի, մոտ եթե չեմ սխամ, 300 թե 400 հատ աշխարհում արտադրված, որից 2-ը Հայաստանում են, մեկն էլ մեր մոտ։ Այս մեքենայի վրա մոտ, եթե չեմ սխալում, անցած ձմեռն է, այդ զոնը ռիսկ է քաշում, դիմացի հատվածի բրոնապատում ենք արած, որ ձերտաս ինքն ան, էլի բլոկ է եկել ծրած։ Ինտես էս, ասենք քարերի թրասները ոնց է, էլի պահ է։ Հիմա էլ սեփականատերը որոշել է, որ մնացած մասերը, այսինքն էս հետևի հատվածը եկերի շուտով, հա, որը որ բրոնապատաշի, պետք է կերամիկա անենք, դրա համար ոնց որ լվացել ենք, պետք է սպասում իր հերթին։ Հա, պոլիշ անենք, էս ձեր նիվեն հանում ենք, ոնց մեքսեր ան, էլի։ Պետք է պոլիշ անենք, հա, կերամիկա անենք ու երեկոյից տանք։ Շատ քան դիլոջ։ Շատ քան։ Ես կտացի մի հատ բան ուզում ասեմ, Նիվայի վրա կոնկրետ, ինքը հիմա հիդրոֆոբել է, չէ՞։ Հա։ Մենք կարանք նայենք։ Քանի չկա, այդպես չէ։ Պարապածին շլավ սուրիկ ենք, մաշնես ու ես։ Մենք գտնվում ենք Սեբաստիա 143 հասցեում, Prestige Motors-ում, ասեմ, որ Prestige Motors-ում կարա գտնեք ցանկացած մեքենայի դետալ, իսկ ինչ որ ստեղ հանկարծ արկա չեղավ, այդ ամենը կարա պատվիրեք ու շատ ծեղ ժամկետներում կլինի ստը։ Կոնկրետ մենք եկել ենք իմ Niva-ի մասերի հետևից, հեսա արդեն տեսնում եմ Polar, Verge, հեսա հերթով սա դետալները կանցնենք, կհասկանանք ինչ կա ու կգնանք արդեն Loudlab, որտեղ ավտոյի վրա սու լիքը բանա ծրագրվում անել։ Այստեղ կարող եք գտնել պահեստամասեր, էլի պահեստամասեր, կալոտկաներ, շառավոներ, պատուշկեք, ծյագաներ, ինչ ասես, դինամոյի ու մոտորի ռեմեններ, յուղերի ու անտիֆրիզների մեծ տեսականի, մագեր եւ դինամիկներ, դիմապակիների մեծ տեսականի, այս դուփերի մեջ ռադիատորներ, ռադիատորների շատ մեծ տեսականի կա, լուսարձակների մեծ տեսականի, ստոպերի շատ մեծ տեսականի դեպո ֆիրմայի եւ ոչ միայն։ Կարճ ասած, ընթացքային մասերը եւ ոչ միայն Սեբաստիա 143 հասցեում, Prestige Motors։
շատ շնորհակալություն ենք հայտնում ես ամեն ինչի համար, մեր շատ լավ ընկեր եւ գործընկեր Prestige Motors-ին, որը գտնվում է Սեբաստիա 143 հասցեում։ Մի հատ նորից ես երկու բառով ներկայացնեմ, ինչ է իրանից ներկայացնում այդ վաքսը, որը որ քո մեքենայի վրա քսել ենք։ Առաջինը ինքը ավելի է խորացնում քո մեքենայի գույնը, ինչ գույն է լինել, էլի կապչուն դեպի սպիտակի դեպքում, ինձ թվում է դու տարբերությունը նկատել ես։ Հաջորդ էֆեկտը իր ինքը տալիս է փայլ, շատ ուժեղ փայլ, որը դիտքած գնացած է վրա։ Երրորդ էֆեկտը բոլորի կողմից սիրած հիդրոֆոբ էֆեկտն է, այդ հիդրոֆոբ էֆեկտը իրանից ներկայացնում է հետևյալը, որ այսինքն ավտոյի վրա ջուր է թափում, ինքը իր վրա չի պահում, էլի ինքը այս մեխանի կաթիլ են, որ այս մեխանիկը դաժե դուրս է գալիս, օթով են անում, հեսա մի վարկյան ցույց տամ, օթով են անում, շատ է այսքան բան հիդրոֆոբ էֆեկտի առավելությունը կա այնման դրանում, որ մոյկեքում, հայաստանյան մոյկեքում դու շատ նկատած կլեք, ասենք էխտոթերապիայով կամ շիրեմ չորացնելուց մեքենան շատ են խազում նոր պոլիշարած մեքենայի վրա, առավել շատ է զգացվում կամ մուգ գույն ունեցող մեքենաների վրա։ Սրա դեպքում արդեն քեզ տերապիա պետ չի, էլի որ դու չորացնես, դու կարաս օթով տուրբասուշկով կարաս չորացնես, ինքը շատ է չորանում, ջուրը վրից շատ հեշտ թափում է ու ոչ մի վնաս չես տալ, էլի ու շատ հեշտ է իրան չորացնել արդեն դա, ավելի հեշտ է դառնում։ Հենց այն միած ցենց հարցտամ կողքից նայելուց ցենց տպավորություն կարա լինի, որ հիմա Հայաստանում լիքը ցենց բան կա, չէ՞, ասում են ավտոնտարանք կերամիկա արեցինք, հիմա ջուրը վրան պահում ես, չի պահում, միանգամից իջնում է, վիզուալ նույն էֆեկտն է ունենում, կարելի է ենթադրել խոսքի դրանից, որ չգիտեմ վաքսն ու կերամիկան նույն բանն է կամ իրար մոտ բան է, թե իրենք տարբեր բաներ են իրականում։ Չէ, չէ, դրանք երկուսն է տարբեր բաներ են լրիվ, ու որպեսի տարբեր ուսնա հասկանանք, մի հատ պետք է հասկանանք ինչ այնից ներկայացնում կերամիկան, ինչ այնից ներկայացնում վաքսը։ Կերամիկան ինքը մեքենայի ինչա ներքի վրա լաք են, չի անում, այդ լաքի վրա ինքը մակերես է ավելացնում, ինֆրակրասնի սուժկա գոյություն ունի, որ դրանով են չորացնում, ու այդ դեպքում մակերեսի լաքը հաստատվում է, այլ կոպիտ ասած, եթե պոլիշի ժամանակ ինչ-որ չափ դու տաշում ես, այդ կոպիտ ասած տաշածը դու նորից լրացնում ես, իրան վերականգնում ես, իսկ վաքսը ինքը ուղղակի հիդրոֆոբ էֆեկտ ունի, ինքը յուղային շերտ մեքենայի վրա, ինքը լաքին միայն յուղային շերտ է տալ, ինքը չի ավելացնում այդ հաստությունը, բայց նշեմ, որ կերամիկան, որ անում են, այդ ջրավանող հատկությունը, հիդրոֆոբ էֆեկտը կերամիկայի չի, իր վրայից անում են նաև բան ժիտի ստիկլով, հա, յուղային շերտն է էլի լինում, հա, յուղային շերտը ինքը արդեն բան է կրիստալիզացվում է ու էլի տալիս է հիդրոֆոբ էֆեկտ, բայց այնի արդեն յուղային շերտի հիման վրա դու հիդրոֆոբ էֆեկտը ստանում, իսկ նա արդեն այդ կրիստալիզացման, այսինքն էլի իդեալական հարթալու ու ջուրը վրան չի, հիդրոֆոբի հետ կապված երկուսն էլ հիդրոֆոբ են սարքում վերջում, երկուսն էլ, հա, դե էտի շատ կարևոր էֆեկտ է իրականում մեքենայի համար, էլի մանավանդ թանկ մեքենաների համար, որովհետեւ ոչ մի չխազվի, հեշտ չորացվի եւ այլն եւ այլն, այդ էֆեկտը շատ կարևոր է, հա, իրականում, որովհետեւ դե դուք գիտեք, որ մենք ունենք մեր կարվոշը, հայ գարաժ կարվոշը, որը գտնվում է Անաստաս Միկոնչոս դրեյբիակ հասցեում, մեր մոտ էլ ընդհանրապես ցանկացած մեքենա, որ գալիս է, մեր համար շատ կարևոր շեշտ է դրված լինում, որ այդ տրիապկեքը, ցենց ասած կտորները, որը որ ավտոն լվացվում է կամ չորացվում է, ամեն մեքենայից դա անպայման տրիապկեքը մաքրվում է, որովհետև վիզուալ, որ դաժան նայես քեզ թվա ինքը մաքուր է, կարա մաքուր չլինի, ու փոքր ավազի հատիկներ, մի հատ էլ ավազի հատիկ եղավ, այդ 4 մմ, այդ սաղ, այդ խազելու, ցենց որ մեքենայի խնամքը սկսում է այդ ամենամանր բաներից, որ դուք ճիշտ չեք մտածում, որ կարա դրանից լինի, ոնց որ դաժե մոյկեն պետքա անպայման գնաք շատ նորմալ տեղեր, իսկ նորմալ տեղերից ենք մենք, տղեկը, ու հավանաբար էլի տեղեր կա, կարծես նենց տեղ գնացեք, որ այդ մեքենային չվնասեք, իսկ եթե վնասում եք, համեցեք բակը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն բոլոր կազմակերպություններին, բրենդերին, ընկերություններին, ում հետ մենք աշխատել ենք այս մի տարվա ընթացքում։ Շնորհակալություն ենք ուզում հայտնենք Loud Lab-ին, Loud Lab-ը զբաղվում է սաունդով, աուդիո համակարգերով, ավտոյի շումկա իզոլացիայով, ամեն ինչով, կարծածած իմ կարծիքով, որ մեր վիդեոները նայում է, իրան շատ լավ ճանաչում է, տղեկ ջան, շատ մերսի։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր շատ լավ ընկեր Աշոտին Diagnostica.am-ին, ում հետ ծանոթացել ենք Էլի BMW-ի հետ շրջանակին, այդ BMW-ի հետ կապված հարցերով, բայց շատ լավ ընկերներ ենք դարել, բացի աշխատանքից, նաև աշխատանքից դուրս, շատ մերսի բրատաս, մեզ լիքը օգնելա թե մեր գործի մեջ, թե առհասարակ։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր շատ լավ ընկեր Google-ին, նույնիսկ Eco Garage-ը, որը էլի եւս մեր շատս գործունեության ընթացքում մեզ լիքը օգնելա։ Այս ու մասին, որ խոսում, ներքևս աղի աջերը մտականաբար տեսնելու եք, մտեք follow-ով եղեք, ինչքան հարցում ունենաք կարաք դիմեք իրանց, որովհետեւ ես հիմա ներկայացնում եմ այս ոլորտի ամենալավ մասնագետներին։ Google ջան, շատ մերսի բրատաս։
Շնորհակալություն ենք ուզում հայտնել obd.am-ին, իր հետ էլ շատ-շատ լիքը գործեր են կարել, ու դեռ լիքը գործեր են կանել, ու այժմ ներքևը կարաք մտնեք տեսնեք, obd.am-ը լավ, այսպես մեծ տեսականի ունի դիագնոստիկայի սարքերի ու ոչ միայն, բրատաս, մերսի։ Շնորհակալություն ենք հայտնում Արին բրենդին, Արինը զբաղվում է լեդերով եւ ոչ միայն, իրանց մոտ ինչ ասես կա, մեր մոտ իրանց ամբողջ տեսականին դուք կարաք տեսնեք, շատ-շատ մերսի ախպերս որակյալ ու շատ բոմ product-ի համար, ու նշեմ, որ նաեւ բացի որակյալ ու բոմ product լինելուց ինքը շատ matched-ելի է ու շատ այն որ առաջորդվանից մեր հետ է, արժան շատ մերսի ախպերս ամեն ինչի համար, ու վստահ եմ մենք դեռ լիքը իր հետ աշխատելու ենք, մերսի։ Շնորհակալություն ենք հայտնում մեր շատ լավ ընկեր Bosch Office-ին, որ մեզ այսքան բոմբ Bosch-եր ա տրամադրել։ Մեր մոտ բոլոր Bosch-երը միանգամից արդեն ուսիլի տարած, մեմբրանները փոխած են, տղեկ հետ շատ երկար ժամանակ աշխատում ենք, բոլորը գոհ են մնացել, ու շատ մերսի ախպերս, որ դուք մեր կողքին եք։ Մերսի։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր շատ լավ ընկեր ու գործընկեր Prestige Motors-ին, Prestige Motors-ում կարող եք գտնել մեծ տեսականի, թե աքսեսուարների, թե մեքենայի ինչ-որ դետալների, թե խադովոյի հետ կապված եւ թե ոչ միայն։ Բրատ ջան, շատ մերսի, բրատ ջան ասելով Արամի հետ եմ, մերսի։ Ու կան մարդիկ բնականաբար ովքեր որ չունեն ինչ-որ կոնկրետ բրենդ, անվանում, ընկերություն, բայց այս ամբողջ ընթացքում ես լիքը օգնել են տարբեր հարցերում, բոլորին շատ շնորհակալ եմ, անվանական բոլորին կարող է չկարենամ հիշեմ, բայց ում էլ որ ասում եմ, իրենք գիտեն թե ես ում մասին եմ, բոլորին շատ շնորհակալ եմ ու այս մենակ սկիզբը։ Հենց ես շատ գոհ շնորհակալ եմ ախպերս, ոստով եմ մենք էլի կհանդիպենք, թե մեքենայի հետ կապված, թե առհասարակ։ Անպայման, անպայման, Արեք ջան։ Աջուրսին ձեզ, հուսով եմ դուրը եկաք։ Իմ դուրը շատ է եկել։ Իսկ մենք կհանդիպենք արդեն կոնկրետ նիվի հետ կապված վերջի էպիզոդում միուս շաբաթ, որտեղ դուք կիմանաք այս մեքենայի հետ վերջնական արդեն ընդհանրապես ինչ է արված։ Հավանաբար այդ մի հատ բաններ արդեն արած կլինենք ու արդեն այդ վիդեոյի մեջ կիմանաք, թե այս մեքենան ինչ արժի, ինչա վրան փոփոխված ու ում հետ պետք է կապվեք, որ այս մեքենան գաք տեսնեք, ցանկության դեպքում ձեռք բերեք։ Մենք կհանդիպենք, բաժանորդագրվեք ալիքին, եթե դեռ չեք արել ինչ-որ պատճառով, կոմենտ կրեք, լայք սխմեք, զանգակը սխմեք, իսկ մենք կհանդիպենք։